Այս օրենսդրությունը, որը մենք նկարել ենք ազգային ժողով, առնվազն 4 ընտրություն է տալիս 18 տարի լրացող արական սեռի մեր քաղաքացում։ Առաջինը եղած համակարգի ներքո ծառայել 2 տարի շարքային դաշտում, ավարտել ծառայությունը հաշվետեր, սովորել որոշել մասնագիտություն եւ այլն։ Ընդ որում, իհարկե, մենք պլանավորում ենք եւ խոսել ենք դրա մասին, որ 12-րդ դասարանը ավարտող մեր քաղաքացիները, ովքեր մեծ մասամբ ավարտելու են այսօր 18 տարեկանում, պետք է ունենան հնարավորություն այդ դարին դիմելու, ընդունվելու եւ հետո նոր զորակոչվելու։ Այսինքն, որպեսզի ինքը արդեն կարողանա մինչեւ բանակ գնալը իր փոխնորոշումը իրականացնել։ Երկրորդը, մենք երկրորդ տարբերով ենք առաջարկում քաղաքացուն, ասում ենք, եթե դու ուզում ես անպայման սկզբից ստանաս բարձրագույն բարձրություն, հետո ծախսես, մենք քեզ տալիս ենք հնարավորություն անվճար կրթության բակալավրի ուղարկում։ Տարկերում դու 4 տարի սովորում ես, այնուհետև 3 տարի ծառայում ես, որպես ստանեն քեզ ուղարկ 15 տարեկան պատրաստություն։ Դու ստանում ես դրա դիմաց աշխատավարձի տարբերություն շարքային կազմի պարտադիր ծառայության, որտեղ դու ծառայում ես անվճար։ Դու օգտվում ես սպայի բոլոր արտոնություններից, այդ թվում արտադրողները, այդ թվում գիշերում ես դու տանը բացակայած կամ որտեղ որ բոլոր ամասի փոքր քեզ ծառայական բնակարան են դրել, եւ դու այնուհետեւ եթե դնում ես մագիստրատուրա, մենք քո մագիստրատուրայի ուժ մաղարձի եւս փոփոխություն ենք։ Երրորդ, եթե դու բակալավրատուրայի ընթացքում ցույց ես տվել, որ դու գիտության նկատմամբ ունես ձգտում, եթե դու ունես տարբերություններ միջազգային օլիմպիադաներում, հրատարակել ես հոդվածներ միջազգային հանդեսներում, հանդես ես եկել միջազգային ուսանողական կոնֆերանսներում ելույթներով եւ այլն, կա հեռանկար, ռազմամասնաբերական պետական համալիրը տարի ունի նման սպաների, մենք քեզ հրավիրում ենք ծառայության որպես սպա մեր ռազմամասնաբերական համալիրում 5 տարի աշխատավարձով, որի զուգահեռ կարազիր գիտությամբ զբաղվես, դու կարազիրած զուգահեռ ներքո ասպիրանտուրայի, ասենք, քաղաքական պատրաստությունը իրականացնես եւ այլն եւ այլն։ Եվ չորրորդ տարբերակը, մենք ասում ենք, եթե դու ուզում ես ժամկետային շարքային ծառայություն, բայց հատուկ պայմաններով, մենք քեզ տալիս ենք պայմանագրային ժամկետային ծառայության հնարավորություն, այսինքն 3 տարի, որոնցից 7 ամիսը քո արձակուրդներն են, ամեն ամիս 1 շաբաթ տանես, դու ստանում ես արդյունքում 5 միլիոն դրամ գումար քո աշխի, եւ յուրաքանչյուր ամիս դու ստանում ես արձակուրդային գումար տուն գնալու այդ 1 շաբաթ տանը հասկացնելու եւ այդ միան։ Այս օրենսդրությունը առաջին անգամ լիարժեք հավասարություն է ստեղծում մեր պետական, մասնավոր եւ միջազգային ֆորումերի միջեւ։ Որտեղ մենք խոսում ենք հավատարմագրման մասին, բայց այն ամենայն պետական եւ մասնավոր։ Մենք ունենք ամերիկյան համալսարան, ֆրանսական համալսարան, որոնք այսօր առաջատար են վերակացնական շուկան, սլավոնական համալսարան, բայց որոնք հավասար պայմաններում չեն մեր մնացած բուերի հետ։ Մենք ունենք կառացած մասնավոր համալսարաններ, մենք ունենք ոչ շատ դա միջակայք գտնվող պետական համալսարաններ, բայց օրենսդրությունը քաղաքացիում ասում է, դու ընտրի որ մասնագիտությունը որ կողմ ուզում ես սովորես, եթե կողը հավատարմագրված է, եթե պետությունը անձնավոր ու միջապորոշի չի համապատասխան, քո ուսման բարձի փոխադրությունը դարձ է քո հետ, անկախ նրանից դու որ ես գնացել, անկախ նրանից դու պետական բում ես դեր մասնավոր, տարկետումը դրվում է քեզ ոչ թե կողմի, եթե դու հետո սպայ ես ծառայել որպես, այսինքն տարկետումը կապվում է ծառայության հետ։ Երկու տիպ պետք է ճեսնեն 18 տարեկանում չզորակոչված մեր քաղաքացիներից, նրանք ովքեր ունեին որևէ տարկետում 18 տարեկանում, այնուհետև երբևէ զորակոչվում է 15%, 85%-ը գտնում է տարկետման այլ դիմքեր, ամուսնանում է, ընտանեկան վիճակ, առողջական վիճակ, ակադեմիական առաջադիմություն, ընտանեկան տեխնազորական եւ այլն, արդյունքում դառնում է, որ նրանք, ովքեր առաջի տարկետումը ստացել են, դրեթե ի սկզբանե այնուհետև չեն հասկացել երկրի պաշտպանության գործը։ Երկրորդ, գիտությունների ոլորտում առաջ գնացած ասպիրանտուրա ավարտած թեստ պաշտպանած մեր քաղաքացիներից վերջի տարիների գիտությամբ զբաղվում է ոչ ավելի քան 15%։ Այսինքն, ստանում են տեխնազուրի դիպլոմը, ընդունվում են որևէ տեղ աշխատանքի, այն որ տարիքը դրանում ունում են այլ ուղղություններով այդպես զբաղվածության։ Այս օրենսդրությունը միտված է բազմաթիվ խնդիրներ լուծելու, և
թե բանավեճը ներասպես միայն տարգետման հարցի վրա կենտրոնացավ, իրականում նույն ձևի այս օրենսդրությունը միտված է առողջական տարգետումների խնդիրների կարգավորմանը, այսինքն ռիսկերի նվազեցմանը և արդար մոտեցման ապահովմանը։ Այս օրենսդրությունը ապահովված է հանրային իրազեցման մակարդակի բարձրացմանը։ Ես ասել եմ, որ առաջիկայում վերելու են փաթեթ, որով ամեն պաշտոնյան պարտավոր է հայտարարել իր և իր ընտանիքի անդամների փոխհարաբերությունները զինված ծառայության հետ, ծառայելը չի ծառայելու, տարգետում ազատվածը։ Եթե ծառայելա, ծառայելա մարդական հերթապահություն իրականացնող ծրագրավոր ամասում թե ոչ։ Ես չեմ ասում, որ դա մեկ օրվ փոխելու է իրավիճակ, բայց դա ժամանակի մեջ ձևավորելու է հանրության վերաբերմունքը, և դա թույլ է տալու է հավասարության խնդիրները վերել ուրախապես նոր մակարդակի։ Այսքանը որպես ուղղակի ընդհանուր պատկեր, եթե ունեք հարցեր, մեծ սիրով այդ հարցերին ևս պատասխանեմ, շնորհակալություն։ Մենք բոլորս արգանապես եղանք այս տարգետման սահմանափակումների դեմ ուսանողների ընդվզմանը, և այստեղ հարցեր է առաջանում, ես մի փոքրիկ կարծիքն եմ ուզում ասել, և իհարկե շատ հետաքրքիր է ձեր կարծիքը այս առումով։ Մենք բոլորս նաև ականատես էինք այն փաստին, որ լայնացավար քննարկումներ եղան բոլոր շարժվիր կողմերի միջև, և ազգային ժողովում առաջին ընթերցմամբ հաստատվեց նախագիծը։ Արդյոք ժամանակավոր չեք համարում այս ընդհանուրները, սա առաջինը։ Երկրորդը, կարծում եմ, որ որևէ մեկից կողմից չի ընկալվում այն փաստը, որ կրթության, գիտության համար կռիվ տվող ուսանողը դասետապալում և դուրս է գալիս դասադուլի։ Եվ շատ հետաքրքիր է, իրոք, այսօր դպրոցում ռազմահայրենասիրական մեծ դասերակության մեծ փաթեթ է իրականացվում։ Ես որպես առավ դպրոցի տնօրեն կարող եմ ասել, որ մենք այսօր արդյական է դարձել ռազմահայրենասիրական դասերակության գործնականացումը այս բոլոր միջոցառումների վերևշալ միջոցառումների միջոցով։ Եվ հարց է ծագում, արդյոք ապահովված է այս շարունակականությունը բուհում։ Մի տեսակ կտրված չեն դառնում ուսանողները և շատ ազատ իրենց զգում, և արդյոք նրանք կարևորում են երկրի առաջնահերթությունն իրենց ինձ առաջնահերթության մեջ։ Եվ նաև հարց է ծագում, արդյոք նրանք լավ են ծանոթ այս նախագծի բոլոր այն հրաշալի հնարավորություններին և արտոնություններին, որոնք տրված են իրենց։ Ես կարծում եմ, որ իրոք նախսեցեմ հարցի վերջին մասից, ուսանողությունը պետք է լինի շատ ազատ, և այդ ազատությունը մեծ արժեք է, ուղղակի ազատությունը ենթադրում է նաև ինչքան էլ պարադոքսալ ազատություն, պատասխանատվություն։ Ազատ մարդը այն մարդն է, որ հասկանում է, որ իր խոսքից և իր գործից կախված է արդյունք։ Մարդ, որը աշխատում է արդյունքի համար, կարող է լինել իրականում ազատ։ Մարդ, որը աշխատում է գործընթացի համար, միշտ աշխատված է գործընթացով։ Ես կարծում եմ, որ մենք ունեցել ենք շատ լայն հնարավորություն բոլորի լսելու, կոնկրետ տարգետման իրավունքի հետ կապված, ընդ որում ես ունեմ շեշտել, այս օրենքը ոչ վերացնում է տարգետման, ոչ էլ ներացնում դրա իմաստը, ընդհակառակը, այս օրենքը տալիս է տարգետմանը միստ ու արյուն բովանդակություն։ Ես բազմիցս ասել եմ, որ ամենահեշտ ճանապարհը կներ տարգետումով տեղերի քանակ ուղղակի անարմու տտուկ նվազեցնել, նամանավան որ 18 թվականը դուք շատ լավ գիտեք, 12 ամայի անցման 12-րդ տարին է, և մենք ունենալու ենք կտրուկ քիչ շրջանավարտներ 12-րդ տասանի, կան նախորդող և հաջորդող տարիներին։ Որևէ բան մեզ չէր խանգարում ուղղակի կտրուկ նվազեցնել տարգետման տեղերը և դուցե մարդկային ռեսուրսի խնդիր։ Մենք տենց խնդիր չենք լուծում։ Մենք լուծում ենք ճիշտ հակառակ խնդիր, բոլոր ծրագրերը, որոնք ես թվարկեցի, բոլոր այն գաղափարները, որ դրված ներսում են ուստան մեջ, պետք է համաշտացնում են լրացուցիչ ֆինանսական կազմակերպչական ռեսուրսային պատկերացումները։ Սկսած այդ ամենի ֆինանսավորումից, որը ես թվարկեցի, մինչև կազմակերպչական աշխատանքը ես ծրագրերը տեղ հասցնելու։ Եթե խնդիրը լիներ 50 կամ 100 կամ 300 ոգի ավել բանակ տանելը, շատ ավելի հեշտ ճանապարհ էր։ Իրականում մենք պետք է հասկանանք, որ ժողովրդավարությունը ենթադրում է կարծիքների փոխանակում, բախում երբեմն և որոշման կայացում մեծամասնության դիրքորոշմամբ։ Երեք
երբ ուսանողների մի մասը որոշեց դասադուլ հայտարարել, ես որոշեցի, որ պետք է անպայման լսել նրանց խոսքը և հրավիրեցի փոխելով բավականին խիտորակարգս երեկոյան մեծ հանդիպում։ Ինչեր այդ հանդիպումը նախատեսված մեծ ձևաչափով, որտեղ ես կարծում եմ, որ մենք պետք է իրար լսենք և ոչ թե լսենք միայն նրանց, ովքեր համարում են, որ իրենց ձայնը որոշիչն է։ Մենք պետք է հնարավորություն տայինք, որպեսզի բոլոր ուսխորհրդի նախագահները, բոլոր բուերի ներկայացուցիչները, որոնք երեք բոլորը եկել էին, լսեին դասադուլ հայտարարած ուսանողների կարծիքը, նրանք էլ լսեին բանակում ծառայած հետեկած, լսեին ապրիլյան քարոռիային մասնակցած ուսանողների կարծիքը, լսեին ուսխորհրդների կարծիքը։ Ի վերջո, մենք այս օրենսդրությունը մշակելիս սոցհարցումներ ենք անցկացրել, ֆոկուս խմբեր ենք անցկացրել, մարզերում լայն քննարկումներ ենք անցկացրել։ Այս առաջարկությունները ունեն մեր հասարակության ամենալայն սատարում։ Եվ որևէ պատճառ չկա, որ քաղաքական մեծամասնություն ունեցող ուժը չի կարող վերել օրենսդրություն, որը ունի քաղաքացիական հասարակության լայն աջակցությունը։ Բոլոր ասելիքները պատրաստ ենք լսելու, և խորհրդանում ընդդիմադիր խմբակցությունների հետ խոսելով, և փողոց դուրս եկող ուսանողների հետ։ Երեկ ասել եմ, որ ես եմ ուսանող լինելով, բազմաթիվ անգամ մասնակցել եմ ամենատարբեր հարցերով իմ կարծիքը արտահայտելու դժգոհության և այլն։ Բայց միշտ պետք է գործընթաց համապատասխանի արդյունքին, ինչի համար ես դու դա անում։ Իմ մոտ տպավորությունն է, որ տղաները և աղջիկները, որոնք այսօր փորձում են բարձրաձայնել այս խնդիրը, չեն ուզում ծանոթանալ հարցի էությանը, չեն ուզում ծանոթանալ օրենքի բովանդակությանը։ Ես կարծում եմ, որ իրենք պետք է մոլորության մեջ չգցեն հասարակությանը, ուսանողներին։ Երեկվանից ես տեսա, որ զգալով, որ այս հարցը չունի լայն սատարում, իրենք փորձում են օրակարգը ընդլայնել այլ հարցեր ներս բերելով, այդ թվում ենթադրենք փոխհատուցում ստացող ուսանողների համար կա պարտադիր մոգ, որ պետք է այդ մոգը լինի, որ փոխհատուցումը տրվի։ Ու շատ բավականին ցածր շեմ է դրված, նրանց էլ եմ բերել ներս, որ ինչի դուք պետք է շեմ ունենաք, դուք եթե չեք կտրվում, արդեն ձեզ պետք է փոխհատուցեն։ Մենք պատրաստ ենք այդ բոլոր քննարկումների համար, երեք արդեն դա նշել ենք, բայց կարծում եմ դա արդյունավետ չի, որովհետև կրթության բոլոր խնդիրները և որևէ խնդիր կրթության փոխոցում չի լուծվում։ Տարգետումը ինչ-որ ձևով վերացնելու խնդիրը խանգարում է ուսումը անընդհատ շարունակելուն, բայց այսօր տեխնոլոգիաների միջոցով աշխարհի առաջավոր բուհերը իրենց դասընթացների մոտ 80%-ը հեռավար սկզբունքով են իրականացնում։ Հնարավոր չի մեր համալսարանները աջակցեն այդ խնդրին, կազմակերպեն առաջի երկրորդ կուրսի մասնագիտական առարկաների գծով հեռավար դասընթացներ և ուսանողները չընդհատեն։ Կողքի սենյակում գտնվում է Մոնտե Մելքոնյան վարժանի Թումո ուսումնական կենտրոնը։ Առաջկա նման կենտրոններ լինելու են նաև խոշոր զորամասերում։ Դրանք միայն մեկ քայլն են շարունակական կրթությունը զորամասեր նաև բերելու։ Դրանք առաջի քայլն են յուրաքանչյուր քաղաքացուն տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում գոնե տարաճանաչ սարքելու, իսկ նրանք, ովքեր գալիս են արդեն որոշակի մակարդակով, նաև ծրագրավորում սովորեցնելու և այլ ուղղություններով մասնագիտացում, որը կարող է քաղաքացիական կյանքում իրենց օգնել, գումար վաստակել և կայանալ որպես արդեն մասնագետ։ Ես կարծում եմ, ձեր ասածը շատ տրամաբանական է և բանակում պետք է լինեն կրթական հնարավորություններ ամենատարբեր ուղություններով։ Մենք բաց ենք այդ քննարկումների համար, ուզում ենք, որ ցանկացած նման ծրագիր լինի Թումոյի պես բրենդային, այսինքն որակյալ, իր չափորոշիչով բարձրացնող, վերև ձգող և ոչ թե որակը գցող, դա շատ կարևոր է, բայց ուզում եմ նաև շարունակական կրթության մասին ասել։ Տեսեք, մենք ունեինք 5-ամյա կրթություն, դիպլոմավորված մասնագետի, որը դրսում շատ դժվար էին հասկանում, ինչ էր, որովհետև ոչ բակալավր էր, ոչ մագիստր էր, ինքը ինչ-որ միջանկյալ լուծում էր, վատ լուծում չէր, խորհրդային տարիներին բազմաթիվ մարդիկ տենց կրթություն ստացան, բայց աշխատաշուկան փոխվում է, և այսօր նեղ մասնագիտացումների ժամանակն է եկել։ Ինչ է անում աշխարհը ի պատասխան դրան։ Ինքը անում է 4-ամյա բակալավրիատուրա, որը լիարժեք բարձրագույն կրթությունը։ Մարդ կա, որ սաղ կյանք բակալավրիատն ավարտած հաջող աշխատում է, աճում է մասնագիտորեն և թոշակի է գնում հենց բակալավրի դիպլոմով, ոչ ոք չի համարում, որ նա ունի թերի բարձրագույն կրթություն, դա հենց բարձրագույն կրթության աստիճաններից մեկն է։ Սովորաբար բակալավրիատուրայի դիպլոմը ստանալուց հետո մի քանի տարի, սովորաբար 5-10 տարի մարդիկ գնում աշխատում են ամենատարբեր ոլորտներում, տեսնում են, թե իրենց ուզած մասնագիտացումը որն է։
Երբեմն տեսնում են, որ իրենց ընտրած մասնագիտությունը ճիշտ չի ընտրված եւ իրանք այլ մասնագիտություն են ուզում։ Եվ գնում են մագիստրատուրա 2 տարով նոր մասնագիտություն ստանալու կամ իրենց մասնագիտության մեջ նեղ մասնագիտացում ստանալու։ Եվ հետո աշխատում են մինչեւ արդեն թոշակ։ Շատ փոքր տոկոս մագիստրատուրայից հետո որոշում է, որ պետք է նաև գնա գիտությամբ զբաղվի ասպիրանտուրա։ Սովորաբար դա այն մարդիկ են, որոնք որոշում են դասավանդել բուհերում կամ գիտության ոլորտում առաջ գնալ մասնագիտորեն։ Որևէ մենեջեր, որևէ բժիշկ, որը պրակտիկ բժշկությամբ է զբաղվում եւ այլն, չի գնում ձեռի հետ գիտությունների տեխնացուի կամ ինչպես դրսում դա անվանում է դոկտորատ ստանալու։ Դա ընդամենը գիտնականների համար նախատեսված ուղղություն է։ Մենք մեր 5 տարվա կրթությունը դարձրել ենք ավտոմատ 4 գումարած 2 գումարած 3, ով որ մագիստրատուրա չի ավարտել, համարում ենք, որ նա գրեթե բուհ չի ավարտել։ Իդեպ դրա փայլուն օրինակը բանակում է։ Մենք բանակում կուրսանտը 4 տարի սովորում է, դառնում է սպա, չէ՞, լեյտենանտի կոչում է ստանում, գնում է զորքեր ծառայում է 8-ից 10 տարի, 6-ից 8 տարի նայած, եւ արդեն որպես կապիտան կամ մայոր գալիս է հետ եւս 2 տարով հրամանատարաշտաբային մակարդակի ուսուցում անցնելու հետագա աճը ապահովելու նպատակով։ Եթե հետո ինքը գնալու է գնդապետ որպես ավելի առաջ, ավելի բարձր, նա գնում է նաև գլխավոր շտաբի ակադեմիայի մակարդակի կրթություն ստանալու Հայաստանում, մարտերկրում, որտեղ որ դրա հնարավորությունը կա։ Ուզում եմ ասել, անընդհատ կրթությունը չի նշանակում անընդհատ 9 տարի մշտական ուսանողի կարգավիճակով ուսուցում։ Անընդհատ ուսուցումը նշանակում է, որ մարդ ողջ կյանքում պետք է շարունակաբար շարունակական կրթություն ստանա եւ զարգացնի իր մասնագիտական կարողությունները։ Որևէ ոլորտ այսօր այն արագությամբ է զարգանում, որ այսօր դիպլոմ ստացած մասնագետը 10 տարի հետո կարա շատ առումներով հետ մնացած լինի արդիական զարգացումներից։ Այդ մագիստրատուրան նաեւ դրա հնարավորությունն է։ Մեծարկոն նախարար, ազգ բանակ համաժողովի ժամանակ դուք մի հետաքրքիր միտք ասացիք, որ ցանկացած զին ծառայող պիտի լինի բանակում ծառայելու ընթացքում կամ սահմաններին, պիտի իմանա, որ ինքը ունի կացարան եւ իր ընտանիքը գտնվում է ապահով վիճակում։ Հետաքրքիր է, նոր օրինագծով ինչ եք նախատեսել զին ծառայողների ընտանիքներին բնակարանով ապահովության համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Իրոք ես դա ասել եմ ապրիլին եւ հպարտեմ, որ այն օրինագծով, որը մենք այժմ ներկայացնենք ազգային ժողով, հայոց բանակի սպաների համար ձևավորվում է բնակարանային խնդրի լուծման ամենաարդյունավետ միջոցը։ Մենք ներ ենք դնում հիփոթեքային ծրագիր, որը ավելի ուժեղ է, քան որևէ մինչ այսօր գործած հիփոթեքային ծրագիր, այդ թվում երիտասարդ ընտանիքների եւ բոլոր մնացած նման ծրագրերը 0% տոկոսադրույքով, 10%-ը բնակարանի արժեքի պետության կողմից փոխհատուցված 20 տարի ժամկետով, այսինքն սպան մարում է 20 տարվա ընթացքում իր բնակարանի արժեքի 90%-ը։ Բնակարանը ստանում է 3-րդ տարու ծրագրին միանալու, եւ եթե ինքը ծառայում է մեկ այլ վայրում, ունի ծառայողական բնակարան կամ ապրում է զորամասի ծառայողական բնակֆոնդում, ինքը իր բնակարանը 3-րդ տարվանից սկսած կարող է նաև վարձով տալ, անցնել եւ այդ գումարով մարել նաև մայր գումարը։ Ուզում եմ ասել, որ գրեթե անվճար կամ շատ ցածր վճարով ամսական մեր սպաները ունենալու են բնակարան։ Տարեկան մենք կարողանալու ենք սկսած 18 թվականից մոտավորապես 450 բնակարան այդ ձևով 400-500 այդ շրջանակում հատկացնել, եւ վստահ եմ, որ դա նպաստելու է եւ բնակֆոնդի շինարարության կառուցապատման տեմպերի աճին, եւ որակյալ բնակարաններ ոչ թե երկրորդական շուկայից, այլ նոր բնակարան նորակառույց շենքերում, որպեսզի սպաները կարողանան ունենալ։ Ընդ որում մենք որևէ համանապակում մտադիր չենք դնենք որ քաղաքում ինչ չափի բնակարան եւ այլն։ Սպան ինքը պետք է որոշի, ինքը այս պայմաններով ինչ բնակարանի տակ կարող է մտնել։ Որոշակի դժգոհություն կա կապված միակողմանի ծնողազուրկ երեխաների բնակության վայրից 150 կիլոմետր հեռավորությամբ
զորամասում ծառայության արտոնության վերացնելու հետ կապված եւ մենք էլ ունենք աշակերտներ, որոնք զորակոչվելիս պետք է այդ արտոնությունից օգտվեին եւ նոր օրենքը այդ արտոնությունը վերացնում է եւ ինչու, խնդրում եմ պատասխանեք եւ ասեք ինչ նոր արտոնություններ կան։ Տեսեք, արտոնությունը միշտ իմ պատկերացմամբ ենթադրում է բովանդակություն։ Այսինքն դու ինչ-որ մեկին տալիս ես մի իրավունք, որը ուրիշը չունի։ Կիլոմետրաժով արտոնություն չափելը սկսվել է այն պահին, երբ որ նախատեսված էր, որ 50 կիլոմետր շարավիղով ծառայություն արտոնություն ունեցողների համար։ Եվ հիմնավորումը որն էր, ասում էին, դե տանը մոտ կլինի։ Բայց տանը մոտ լինելը զորամասում որևէ բան զինծառայողի համար չի փոխում, որովհետև ինքը չի կարա երեկոյան անցնի դարպասից գնա տուն եւ առավոտյան ներկայանա, միևնույն է ինքը ծառայության մեջ է։ Եվ ոչ էլ իր ծնողը, հատկապես եթե նա սոցիալապես ծանր վիճակում է, ունի արտոնություն, միակողմանի հաշման դամ է եւ այլն, նա չի կարողանալու պարբերաբար զորամաս այցելի իր զավակին միևնույնը։ Արդյունքում մենք հետագայում այդ 50 կիլոմետրը դարձավ 80 կիլոմետր, 80 կիլոմետրը դարձավ 150 կիլոմետր եւ Հայաստանի տարածքի պարագայում դա ֆորմալ ոչ մի բան չասող արտոնություն է։ Այս մարզում, Տավուշի մարզում 150 կիլոմետր շարավեղում մենք ունենք ամենածանր զորամասերը, որտեղ արտոնություն ունեցող քաղաքացին ծառայում է առաջնագծում մարտական հերթապահություն իրականացնելու։ Եվ վտանգը իր ծառայության նրանից, որ ինքը 150 կիլոմետր շարավեղի մեջ է, բացարձակ չի նվազում։ Մենք փոխարինում ենք այդ աշխարհագրական արտոնությունը ոլանդական արտոնության։ Մենք ասում ենք, արտոնություն ունեցող քաղաքացին չի կարող ներգրավել մարտական հերթապահության մեջ, բացի իր ցանկությունից։ Իր ցանկությունն էլ նենց չի, որ զորամասում իրան թուղթ են տալու ստորագրի, որ ինքը համաձայնա։ Խոսքը գնում է ես եմ ծրագրի մասին, եթե նա արտոնության իրավունք ունենալով ուզում է պայմանագիր կնքի, գնա ես եմ ծրագրով երամյա ծառայի, մենք չենք զրկում իրան այդ հնարավորությունից, այլապես նա մարտական հերթապահության մեջ չի ներգրավում, վերջակետ։ Երկրորդը, ինքը ստանում է երկու լրացուցիչ արձակուրդ ծառայության ընթացքում, որպեսզի կարողանա իր ծնողին այցելի, որպեսզի կարողանա այդ ընտանեկան բարձություններ ունեցող ընտանիքում իր ներկայությունը ավելի ակտիվ։ Դա է նպատակը, ոչ ոք արտոնությունը իհարկե չի վերացնում, եւ 150 կիլոմետր արտոնությունը փոխում է շատ ավելի բովանդակային աշխատող արդյունավետ արտոնության։ Գիտեք, նաեւ ակտիվ անում ենք, իրականացնում ենք ծրագրեր ծնողների այցելության զորամասեր, այդ ծրագրերն են շատացնելու, որովհետեւ իրականում որևէ պատճառ չկա, ինչի մեր իրականության մեջ զինվորը պետք է իր ընտանիքից 2 տարի լրիվ կտրված լինի։ Եթե չլներ մարտական հերթապահությունների ծավալը եւ այլն, ես առհասարակ կառաջարկեի շաբաթ կիրակի օրերին հերթապահության մեջ չգտնվող զինվորներին հնարավորություն տալ տուն գնալ, որովհետեւ փոքր երկիր է, բայց այս պահին մենք դա չենք կարողանում։ Մեր խնդիրները հաշվի առնելով, մեր մարտական առաջադրանքը հաշվի առնելով, դա իրատեսական չի, բայց կապը ընտանիքի հետ լինի, դա զորամասերում կապի միջոցներ տեղադրելը, ապահով կապի միջոցներ, այդ թվում վիդեոկոնֆերանսի հնարավորությամբ, Skype եւ այլն, այն բաները, որ ման հաճախ այցելությունները եւ այլն, մենք պետքա շատացնենք, որովը կասկած այդտեղ լինել չկա։